Հիմա նա կերտել են, պատմությունը կերտել են, այս գյուղում ապրելով, այս արարելով, բայց հենց այնպես չիմանալով ինչի դիմաց այդ դիճումը, մեզ էլ մուտա, կարող մի լուրջ բան, ասեք իմանանք ինչի համար էս ամեն ինչը, հենց այնպես առանց որևէ բանի հետ քաշել, մի քիչ չէ, անընդունել է ուղղակի։ Բա ասում ա, պատերազմ կլինի, եթե հետ չքաշվենք, դրա համար ա։ Իր ասածը ես չեմ ուզում ընդհանրապես մեկնաբանեմ, էլի ցանկություն չունեմ։ Իսկ եթե հանկարծ զիջումների չգնայինք, այսինքն սահմանազատում եւ սահմանագծում չլիներ, պատերազմին դիմակայելու ուժ կունենայինք։ Մենք 94 թվականը հաղթել ենք, մենք միշտ կարողացել ենք հաղթանակի դիրքից խոսենք, մենք եղել ենք կազմակերպված, պահպանված, հիմա ինչի համար սենց եղավ, բոլորս ունենք մեր մեղավորությունը։